Ցանկացած տեսակի հումանիտար բեռների տեղափոխումը միջանցքով արգելված է Ադրբեջանի կողմից։ And transportation of any type of humanitarian cargo is prohibited by Azerbaijan. Սա միջազգային հումանիտար իրավունքի եւ արդարադատության միջազգային դատարանի որոշումների կողմնակին խախտում է Ադրբեջանի կողմից։ This is in gross violation with international humanitarian rights and violating the international order of the ICJ. Լեռնային Ղարաբաղի շրջափակումը, որը շարունակվում է արդեն ավելի քան 7 ամիս, հանգեցրել է շատ լրջագույն հումանիտար ճգնաժամ։ The blockade of Nagorno-Karabakh, which is already lasting for more than 7 months, has resulted in the most severe humanitarian crisis. Գրեթե ամեն օր մենք ստանում ենք տեղեկություններ, ուրեմն ամենախոցելի բնակչության վրա ճգնաժամի ազդեցության մասին։ On a daily basis, we receive information on the severe impact of the crisis on the most vulnerable groups. Հատկապես ծանր իրավիճակ է ստեղծվել երեխաների, հղի կանանց, բուժօգնության անհրաժեշտություն ունեցող անձանց տարեցների համար։ Namely, these groups are the children, pregnant women, the elderly, and those with chronic diseases in need of medication. Մենք ականատես ենք եղել տեղեկությունների, ուրեմն վաղ ծննդաբերության, թեր ծնման, թեր քաշ երեխաների ծնվելու մասին։ We have information regarding a high number of miscarriages and malnutrition, and children who are born with various health situations because of malnutrition. Քանի որ արդեն բավականին երկար ժամանակ Արցախ մուտք չի գործում ոչ միայն սնունդ, տեղորայք, այլև վարելիք, երկրի տրանսպորտային առողջապահական համակարգերը լրիվ պարալիզացվել են։ It is already a long time that there is absolutely no entry of food, medication, and fuel to Artsakh. As a result, the transport system of the healthcare system as well is totally paralyzed. Տրանսպորտային ուրեմն հանրային տրանսպորտի բացակայության պայմաններում դժվարացել է հաղորդակցությունը հեռավոր գյուղերի եւ Ստեփանակերտի միջև, որի հետևանքով հեռավոր գյուղերի բնակչությունը հնարավորություն չունի ստանալ առաջնային բուժօգնություն։ Because of the lack of transportation, the communication has become severely difficult between the capital Stepanakert and the villages, thus making it almost impossible for the population in the villages to receive medical help and support. Գյուղատնտեսական սեզոնի սկզբից ի վեր Ադրբեջանը կանխապատասխան կերպով թիրախավորում է դաշտերում աշխատող քաղաքացիական անձանց։ From the very beginning of the agricultural season, Azerbaijan has been targeting civilians working in the agricultural sector, precisely. Դրա հետևանքով ծրագրված գյուղատնտեսական աշխատանքների 70%-ը չի ավարտվել եւ ներկայումս արդեն կարելի է խոսել այն մասին, որ գյուղատնտեսական սեզոնը Լեռնային Ղարաբաղում տապալված է։ As a result of this pre-planned activities, 70% of the planned agricultural yield has not been yielded, so to say, this year. And now we can claim that the agricultural season has not accomplished any of its goals. Has fully failed. Այս ամենը Ադրբեջանի կողմից ծրագրված քաղաքականություն է, որի հիմքում ընկած է սովի օգտագործումը որպես զենք։ All this is a pre-planned policy by Azerbaijan, the basis of which is using starvation as a tool to achieve its goals. As a method of warfare. As a method of warfare. Այս ստեղծված ծանրագույն հումանիտար ճգնաժամի լույսի ներքո Հայաստանի Հանրապետությունը որոշում է ընդունել ուղարկել հումանիտար բեռներ դեպի Արցախ։ Taking into account the severe humanitarian situation that has been created,
the government of the Republic of Armenia has made a decision to send humanitarian consignments to Nagorno-Karabakh. Հուլիսի 26-ից ի վեր հումանիտար բեռները գտնվում են Կորնիձոր գյուղի հատվածում եւ դեռևս հնարավորություն չի եղել դրանք փոխանցելու Լեռնային Ղարաբաղի դրա կարիք ունեցող բնակչությանը։ Starting from July 26th, the humanitarian cargo remains at Kornizor and it has not been able to be transferred to the population of Nagorno-Karabakh who are in need of it. Հայկական կողմը պատշաճ կերպով տեղեկացրել էր Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ ուժերին եւ նրանց միջոցով ադրբեջանական կողմին հումանիտար բեռների առաքման մասին։ The Armenian side had informed the peacekeeping troops of the Russian Federation in a timely and duly manner, who had informed the Azerbaijani side. Մենք կառուցողական կերպով ներգրավված ենք քննարկումներում We participate in negotiations in a constructive manner with the Russian peacekeeping forces. Միակ նպատակ ունենալով ապահովել հումանիտար բեռների արագ եւ անխափան տեղափոխումը։ The only aim we are trying to pursue is to ensure that the humanitarian cargo reaches its final destination unimpeded and as quick as possible. Ցավոք սրտի ադրբեջանական կողմից ինչով հայտարարությունները ցույց են տալիս, որ Ադրբեջանը քաղաքականացնում է հումանիտար բեռների առաքման հարցը։ Unfortunately, the Azerbaijani statements come to prove that they are politicizing the transfer of the humanitarian cargo and has prohibited transferring the cargo to Nagorno-Karabakh. Այդ լույսի ներքո մենք կարևորում ենք միջազգային հանրության ճնշումը Ադրբեջանի իշխանությունների վրա։ Under this light, we highly emphasize the importance of the pressure that the international community can bring forth. Հասցեական եւ ժամանակին արձագանքի միջոցով clearly addressed and in a timely manner. Որով կոչ կարվի ապահովելու իր իրավական ուժ ունեցող պարտավորությունների կատարումը, calling on performing the legally binding obligations. Ժնևի կոնվենցիաների եւ դրանց լրացուցիչ արձանագրությունների, according to the Geneva Conventions and the annexes, and their additional protocols, and the additional protocols, եւ արտադրության միջազգային դատարանի որոշումների, and the orders of the ICJ. Այսօր դուք գնահատություն ունեցաք ձեր աչքերով տեսնելու իրավիճակը տեղում։ Today you have the opportunity to see the situation on the spot եւ հավաստիանալու որ միջանցքը արգելափակված է։ and be affirmed that the corridor is indeed blocked. Հուսով ենք, որ այս տեղեկատվությունը, որը ստացաք տեղում, կփոխանցեք ՄԱԿ-ի կենտրոնակայան։ We hope that the information you were able to obtain on the spot, you will share it with the headquarters of the UN. Ապահովելու համար ՄԱԿ-ի քարտուղարության կողմից իրավիճակի ճիշտ ըմբռնումը, to ensure that the Secretariat has a correct understanding of the situation եւ համապատասխան արձագանք, and an appropriate response. Շնորհակալություն, հիմա ես խոսքը կփոխանցեմ Սյունիքի փոխմարզպետ պարոն Հարությունյանին, որը ձեզ կներկայացնի իրավիճակի մանրամասները տեղում։ Thank you. Now I would like to give the floor to the Deputy Governor of Syunik, Mr. Harutyunyan, who will present some information regarding the situation on the spot. Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ։ Thank you, dear colleagues. Մենք բազմաթիվ անգամ ենք հանդիպել։ We have had many meetings many times. Լուծելու են բոլոր խնդիրները, որ առաջացել էին հակամարտության հետևանքով։ To solve all the issues that have been created as a result of the conflict. Եվ կարող եմ ասել, որ շատ հաճախ դա մեզ հաջողվել է։ And I can surely state that very often we succeeded in doing so. Ցավոք սրտի այսօր ձեր այստեղ գտնվելը Unfortunately, today, you being here հասնում է, որ ներկա իրավիճակի վերաբերյալ բոլոր գործադրած ջանքերը բավական չեն։ comes to prove that regarding the given situation, all the efforts that have been put are not enough.
Եվ վստահ եմ, որ այսօրվա ձեր դիտարկումները ավելի օբյեկտիվ պատկերացում կտան ձեզ առկա իրավիճակը ճիշտ ներկայացնելու I am more than sure that the observation you conducted today will allow you to give an objective picture and presentation of the situation. եւ այն հումանիտար ճգնաժամը, որը միտում ունի աղետի, անդառնալի աղետի վերածվելու, կանխելու համար։ And in order to be able to prevent the humanitarian crisis, which can very quickly result in an irreversible dire situation. Յուրաքանչյուր հանդիպման ժամանակ դժվար է իրականում մեկ անգամ եւս ներկայացնել, որովհետեւ յուրաքանչյուր անգամ ներկայացնելուց դու մտովի պատկերացնում ես քեզ, քո ընտանիքին այդ հումանիտար ճգնաժամի մեջ գտնվելու իրավիճակում։ Honestly speaking, every time we meet, it is difficult to present the situation. Because every time we do so, we feel ourselves, our children, in the humanitarian crisis situation personally. Դժվար թե ինչ-որ մեկը պատկերացներ, որ մենք 21-րդ դարում ականատես կլինենք մի խոսույթի, որը Ադրբեջանի Հանրապետությունն է առաջ քաշել։ It is of utmost very difficult to imagine that in the 21st century we would ever be able to hear such a discourse as the one that the Azerbaijani side is bringing up. Դա այսպես կոչված ինտեգրումն է սովամահության ճանապարհով։ And so called that discourse is integration via starvation. Եվ երբ 8 օր առաջ հումանիտար բեռները շարժում էին դեպի Սյունիքի մարզի բնակչությունը մեծ հավատ ուներ, որ իրենց քույրերը, եղբայրները, ովքեր Լեռնային Ղարաբաղում են այս պահին եւ ունեն դրանց հրատապ կարիքը 8 days ago, when the humanitarian cargo left and they were passing by Syunik, the population of Syunik were full of hope that their sisters and brothers who were in desperate need of these items Կարժանանան մարդասիրական վերաբերմունքի եւ կստանան այդ բեռները։ would be treated humanely and will be able to receive the cargo. Եվ ավելի քան նրանք, որոնք ամեն օր տեսնում են այդ բեռները դեռևս սահմանին կանգնած, more than the fact that they can see the cargo on the border for several days by now, չի կարող որևէ մեկը պատկերացնել սահմանից այն կողմ գտնվողների իրական վիճակը։ Not to mention how hard it is for the people on this side of the border to see the trucks standing for days and days. Even more harder than that is the situation of the people on the other side of the border who are in desperate need of the trucks and the cargo. Մեկ անգամ եւս շնորհակալություն եմ հայտնում ձեզ։ Once again, I would like to thank you all for visiting. Տեղում իրավիճակը տեսնելու to be able to see and assess the situation on the spot. Եվ վստահ եմ, որ ինչպես մնացած բոլոր անլուծելի թվող խնդիրները And I'm more than sure that similar to all other problems which at a point of time seem that there is no solution, սա եւս լուծելի է, եթե մենք ունենանք լուծման միասնական ճանապարհ։ there is a solution to this as well if we come forth with a solution jointly.